հանդիպման, հասկանալի է, որ այդ հանդիպման գինը լինելու է հերթական հակահայ որոշումը, որովհետև նույն Էրդողանն էր, որ օրեր առաջ հայտարարեց, որ տարածաշրջանում միայն Իրանն է դեմ Զանգեզուրի միջանցքին, եւ մենք կարծում ենք, որ Իրանի մեր գործընկերների հետ մենք կկարողանանք գալ կոնսենսուսի, հաշվի առնելով Իրանի ներկա լրջագույն իրավիճակը, հասկանալի է, որ Նիկոլ Փաշինյանի Թուրքիա այցի գինը, ինչպես կանխատեսում են բազմաթիվ վերլուծաբաններ եւ փորձագիտական ռազմական կենտրոններ, լինելու է Զանգեզուրի միջանցքը։ Նիկոլ Փաշինյանը սեփական իշխանությունը պահելու համար տալու է ամեն ինչ, տալու է այն ամենը, ինչ որ ուզելու է եւ ինչ որ ուզում է Ադրբեջանը։ Ի դեպ, ուզում եմ անդրադառնալ նաև մի այլ լրջագույն խնդրի ևս՝ իրանական